Ինչ վիճակում է։ Ժամը 10:50-ի սահմաններում ծայրահեղ ծանր ընդունվել է արհեստական շրջարարության ներքո հիվանդ Մելին է, 87-ի ծննդա հիվանդ, որը 3 օր առաջ կատարվել է ծննդատանը կեսարյան հատում, հրազենային վիրավորում, կատարվել է շատ արագ բոլոր հնարավոր հետազոտությունները, կոմպյուտերային տոմոգրաֆիան, լաբորատոր հետազոտություններ, հայտնաբերվել է հրազենային վիրավորում, որի կապակցությամբ ինքը հենց հիմա վիրաստրամը կատարվում է վիրահատություն։ Վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Իսկ որտեղ, որ մասից հրազենային վիրավոր պարանոցի շրջանից դեպի ուղային հյուսվածքներ։ Այո, այո։ Մոտ 2 ժամ կտևի, ես վիրահատությունից հետո նորից ձեզ կտանք ինֆորմացիա։ Ոչ, Արարատի մարզ, գյուղ Դվին։ Ազգանունը չեմ կարող այս պահին հիշեմ, անունը Մելին է, 87, Ասատրյան Մելին է, այո, այո։ Այսինքն որևէ դժվարություն չէ, տենց բան չէ, գնացումա ծանր, արհեստական շնչառություն, կոմա։ Երեխային վնաս։ Երեխային չեմ վերել, երեխա ոչ, երեխան իմ ունեցած տվյալներով ընդեղա ծննդատանը։ Ինչքան ժամանակ է սկսվել իրավիճակը։ Ну, երևի արդեն 35-40 րոպե։ Բոլոր հետազոտություններից հետո կատարվեց շտաբ կոնսիլիում, առողջապահության նախարարի ներքով որոշում կայացվեց, և հիմա ինքը վիրահատությանը եղավ։